Շնորհակալություն, պարոն Միրզյան, իմ հարցը ձեզ է ուղղված։ Երեք Եվրամիության դեսպանները հաստատեցին, Հայաստան դիտորդական առաքելություն է գալու։ Ինձ հետաքրքրում է, թե Երևանը ինչ ակնկալիքներ ունի այս առաքելությունից, նրանց թիվն ու այստեղ գալու ժամկետները շատ մեծ չէ։ Սա հարցիս առաջին մասը, եթե կարելի է կլրացնեմ։ Շատ լավ, ըստ էության մեր ակնկալիքները փոփոխության չեն ենթարկվել, մենք ակնկալում ենք միջազգային մասնակցություն, միջազգային դերակատարում Հարավային Կովկասում և մասնավորապես Հայաստան-Ադրբեջան սահմանին խաղաղության հաստատման գործում, սա լայն իմաստով, իսկ եթե մասնավորեցնենք, ապա պետք է ասեմ, որ մեր ակնկալիքներն են, որ առաքելությունը որոշակի փաստահավաք մաս կունենա և այդ փաստերը կվկայեն, որ Հայաստանի պնդումները, որ տեղի ունեցել ագրեսիա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ և կա ադրբեջանական զորքերի ներթափանցում, ներխուժում Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածք, համապատասխանում են իրականությանը, բայց նաև իհարկե պետք է այս առաքելությանը վերագրենք հետագա նոր հարձակումների, նոր ագրեսիայի կանխման կարևոր առաքելություն և ինչպես արդեն սկզբում ասեցի, ավելի լայն իմաստով կայուն խաղաղության հաստատումը։ Եվ ես հույս ունեմ, որ Եվրամիությունից եկող այս առաքելությունը դերակատարում կունենա ընթացքում։ Որպես հարցի շարունակություն, թեման շարունակելով, ձեր ռուս գործընկերոջ հետ վերջին հանդիպման ընթացքում անդրադարձ եղավ նաև ՀԱՊԿ-ի կողմից դիտորդներ ուղարկելու թեմային, ուզում էի իմանալ, որևէ զարգացում կա այս հարցում, և նաև որոշ տեղեկություններ կան, որ դիմում է եղել նաև ԵԱՀԿ-ին դիտորդների թեմայով, արդյոք Երևանը դիմել է ԵԱՀԿ-ին Հայաստանի սահմաններ դիտորդներ ուղարկելու համար, շնորհակալություն։ Այո, իրավացի եք, քննարկվում է նաև մեր սահմանագծին, մեր հայկական կողմից, Հայաստանի Հանրապետության տարածքի կողմից, Հայաստան-Ադրբեջան սահմանին ԵԱՀԿ դիտորդներ գործուղելու թեման, շատ մոտ ապագայում մենք այս մասով ևս հստակություն կունենանք, ինչ վերաբերում է ՀԱՊԿ դիտորդներին, ինչպես գիտեք, մենք դիմել ենք կազմակերպությանը, որին անդամակցում ենք, և այդ կազմակերպությունը որոշում է կայացվել այսպես ասած նախնական դիտորդական կամ փաստահավաք առաքելություն ուղարկել, եկել են այդ պաշտոնյաները և իրենց արձանագրումների հիման վրա զեկույց են պատրաստել, զեկույցը ներկայացված է բոլոր անդամ պետություններին, քարտուղարություն նաև զեկույցի հիման վրա այժմ որոշման նախագիծ է շրջանառել, մենք բանավոր քննարկումներով փորձել ենք հասկանալ մինչ այս պահը գոնե, երբ կարող է տեղի ունենալ ՀԱՊԿ խորհրդի, այսինքն բարձրագույն մարմնի նիստը, որտեղ երկրների ղեկավարները կարող են քննարկել նաև այդ առաքելության գործողում, նոր դիտորդական առաքելության գործողումը, այս փուլում ենք մենք այժմ, որոշում չկա, քննարկումներ կան, պետք է տեղ ունենա խորհրդի նիստ, նաև այս համատեքստում ուզում եմ ես ընդգծել, որ մեզ համար չափազանց կարևոր է իրավիճակի քաղաքական գնահատականը, որով հանդես կգան մեր դաշնակից պետությունները։ Մենք նախ և առաջ պետք է հասկանալ, որքանով է կազմակերպությունը ճանաչում այն իրավիճակը, որը որ կա, իսկ դա է ագրեսիա Հայաստանի Հանրապետության դեմ և ներխուժում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։